Երկրին այսօրի գլխավոր թողարկման ժամն է, ես եւ իմ գործընկերները ողջունում ենք ձեզ։ Ազգային ժողովի հերթական նիստերին հաջորդող չափազրույցների ընթացքում այս անգամ եւս կողմերը մեղադրանքներ հնչեցրին։ Խորհրդարանական ընդդիմադիրները պնդում են Նիկոլ Փաշնյանի իրավունք չուներ զորքերին ետ քաշելու հրաման տալ։ Անահիտ Հովանիսյանն է մանրամասն ներկայացնում պատգամավորների ու լրագրողների մասնակցությամբ տեղի ունեցած չափազրույցների ժամանակ հնչեցված ելույթները։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրելուց հետո Նիկոլ Փաշինյանն իրավունք չուներ զորքերին ետ քաշելու հրաման տալ, պնդում են խորհրդանական ընդդիմադիրները։ Արամ Վարդևանյանն էլ գլխավոր դատախազին մեղադրում է անգործության մեջ։ Օրեր առաջ խորհրդանում Նիկոլ Փաշինյանի խոստովանությունից հետո, որ ինքն է զորքերը դուրս անելու հրամանը տվել, արդեն պետք է քրեական գործ հարուցված լիներ։ Գլխավոր հրամանատար լինելը Հայաստանի Հանրապետության սահմանները պահելու պարտականությունն է, ոչ թե զիջելու։ Կկոչվեր օրինակ գերագույն գլխավոր, զիջող, նահանջող։ Եթե լիներ նորմալ կառավարիչ, ապա նորմալ կառավարիչը գոնե նույն պատերազմի չվերսկսելու կամ չշարունակվելու պատճառով ինքը հրահանգ կտար զորքերը կանգնեցնել գոնե այն տեղերում, որտեղ որ ռազմավարական նշանակություն ունեն բարձրունքներ, ճանապարհներ, գոնե մեր համար շահելի ավելի վիճակում Սանասարի եւ Կովսականի Ադրբեջանին հանձնելը, որը առնչություն չուներ նոյեմբերի 9-ի փաստաթղթի հետ։ Հայաստանի եւ Ադրբեջանի շփման գծի, սահմանագծման եւ սահմանազատման հարցերով խորհրդանում կայացած փակ քննարկման արդյունավետությունից դժգոհ են ընդդիմադիրները։ Կամ գործադիտի ուղարկած պաշտոնյաները կոմպետենտ չէին, կամ էլ պատգամավորներին դիտավորյալ ամբողջական տեղեկություններ չեն տրամադրել։ Այդպիսի հրատապ հարցերի քննարկման շրջանակներում լավ կլինի, որ քաղաքական գործիչները, այսինքն գերատեսչությունների առաջին դեմքերը գան եւ ներկայանան, որովհետև ներկայացված անձիկ լիարժեք չէին տիրապետում իրավիճակին, հատկապես ռազմավարական, քաղաքական, ռազմաքաղաքական խնդիրներին։ Եղել էր նաև վստահություն առաջացնող ռադիոկլանում, այսինքն կլանվել էր տեղեկատվություն ադրբեջանական կողմից, ինչը ըստ էության ևս մեկ հաստատում էր, որ ակնհայտորեն պատերազմ է լինելու։ Սա ի դեպ եղել է պատերազմից 2 օր առաջ։ Հրատապ նիստի ավարտին ընդունված հայտարարությունը, որին իշխանականները չմիացան, Հայաստան խմբակցության պնդմամբ վերջին պահին չէ, որ տրամադրել էին նրանց, կարող էին ծանոթանալ, քննարկել ու միասին ընդհանուր հայտարարի գալ։ Հայտարարությունը չընդունվեց, որովհետև այնտեղ հստակ այսպես մեսիջներ կային Արցախի ինքնորոշման եւ նաեւ այն մտահոգիչ հարցերին, որ ապագայում կարող է ինչ-որ փաստաթղթեր ստորագրվեն, որ նշված էր, որ առանց համապատասխան ընթացակարգերի ազգային ժողովի ժողովրդի ոչ մեկ իրավունք չունի նման փաստաթուղթ ստորագրի։ Պատահական չէ, որ սա վերաբերյալ նույնիսկ թշնամական երկրի լրատվամիջոցները անդրադարձ կատարեցին ի վնաս բնականաբար մեզ բոլորիս։ Խորհրդանական ընդդիմությունն իշխանությանը մեղադրում է 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողով ձևավորելու գործընթացը ձգձգելու մեջ կամ առհասարակ խուսափելու։ Իշխանությունն էլ սլակները ընդդիմության կողմն է ուղում։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը կարծես թե ունի իշխանական խմբակցության դիրքավորումից ելնելով մեկ վճռական ելակետ, եւ դա Արտուր Ղազինյանին չընտրելն է, Դոնթի Բանաձևի անտեսումն է, նման տեսակ հարցերը։ Իրոք մեղադրումը, ես մեղադրանքներ չեմ լսել, որովհետեւ մեղադրանքները արդարացված չեն լինի այն պարզ պատճառով, որ մենք հապաղել ենք, որպեսզի իրենք իրենց թույլտվությամբ հաստատքները կարգի բերեն։ Մենք ամեն ինչ պատրաստ ենք սկսելու եւ մի քիչ էլ կսպասենք, երևի մեկ շաբաթ գուցե պարոն Ղազինյանը այնուամենայնիվ կողմնորոշվի ինքը պաշտպանության հանձնաժողովի լիարժեք անդամը, թե ոչ։ Իսկ ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի նյութերն ու զեկույցը շատերից գաղտնի են պահվում։ Պաշտպանության նախկին նախարար գործող պատգամավոր Սեյրան Օհանյանին էլ թույլ չեն տվել ծանոթանալ դրանց բովանդակությանը։ Անահիտ Հովանեսյան, Կարեն Պետրոսյան, Երկին այսօր։
Երկրին այս լրատվականը շարունակում է ամփոփ ներկայացնել մեկ տարի առաջ Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած 44-օրյա պատերազմի ընթացքը ստորացուցային հաջորդականության։ Վերհիշենք պատերազմի 33-րդ օրը, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը դեռ չէր կողմնորոշվում ռուս խաղաղապահների տեղակայման հարցում, իսկ Արցախի նախագահը Շուշին վտանգված լինելու մասին էր հայտարարում։ Զարուհի Սահակյանն է ներկայացնում։ Թշնամին գտնում է այստեղից ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա, առավելագույնը 5։ Եվ Թշնամու նպատակն է, գերնպատակն է գրավել Շուշին, տիրանալ Շուշին։ Պատերազմի 33-րդ օրը Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը Շուշիի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու առջևից ուղերձով հանդես եկավ, նշելով, որ Թշնամին գտնվում է Շուշիից ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա։ Ով տիրում է Շուշիին, նա տիրում է Արցախին։ Հստակ գիտակցելով այս խոսքերի ճշմարտությունը, այնուամենայնիվ Արցախի նախագահը չհրաժարվեց իր որդեգրած քաղաքականությունից հաղթանակի հույսեր հաղորդելուց։ Հավատում եմ, քան երբևէ մեր հաղթանակին, եւ օրերի ընթացքում պետք է բեկում մտցնենք ճակատում, և պետք է պատժենք հակառակորդին հենց Շուշիի դարպասներում, հաղթանակը մերն է լինելու, համոզված եղեք, ես հավատում եմ հաղթանակին։ Պատերազմից 33 օր անց էլ Նիկոլ Փաշինյանը դեռ չէր կողմնորոշվում։ Կողմը արդյոք ռուս խաղապահների տեղակայմանը հակամարտության գոտում, թե ոչ։ Հոկտեմբերի 29-ին նա ասաց, որ ռուս խաղապահների տեղակայումը կարող է լինել օպտիմալ լուծում Լեռնային Ղարաբաղի հակամարտության համար։ Սակայն հիշենք, որ սեպտեմբերի 30-ին պատերազմի 4-րդ օրը Փաշինյանը հայտարարել էր, որ Հայաստանը չի դիտարկում Արցախում խաղապահների տեղակայման հարցը։ Իսկ պաշտպանության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը, ներկայացնելով իրավիճակը ռազմաճակատում, նշեց, որ մարտերը շարունակվում են, սակայն ամեն ինչ կորած չէ։ Բերձորից մինչև Արաքսի ափը ընկած ռազմաճակատային բնագծի ուղությամբ եղել են որոշակի մարտական գործողություններ, մեր զինված ուժին հաջողվել է որոշակի դիրքերի բարելավում իրականացնել։ Պատերազմի 33-րդ օրը արդեն 3 անգամ հրադադարի խախտումից հետո Ռուսաստանի նախագահը կրկին խոսեց Արցախյան հակամարտությունից։ Պուտինի խոսքով ոչ մի քայլ չի ձեռնարկվել, որպեսզի ապահովի մարդկանց անվտանգությունը։ На первом этапе нужно прекратить боевые действия. Առաջին փուլում անհրաժեշտ է դադարեցնել ռազմական գործողությունները, վերջ դնել մարդկային կորուստներին, նստել բանակցությունների սեղանի շուրջ ու ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների առաջարկների հիման վրա Միսկի խմբի այլ անդամների, այդ թվում Թուրքիայի ու մի շարք եվրոպական պետությունների մասնակցությամբ հասնել փոխհամաձայնության ու շահերի հավասարակշռության։ Սա հնարավոր է անել։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը մտադրված էր մեկնել Մոսկվա ռուսական էլիտայի ներկայացուցիչների հետ Արցախում ստեղծված իրավիճակը քննարկելու եւ ստեղծված իրավիճակից դուրս գալու համար լուծումներ առաջարկելու։ Սակայն լրիվան սպասելի կերպով Ռոբերտ Քոչարյանի կորոնավիրուսի թեստը դրական էր, որն էլ խոչընդոտեց նրա Ռուսաստան մեկնելուն, չնայած որ երկրորդ նախագահի մոտ որևէ ախտանշան չկար։ Հնարավոր էր արդյոք Ռոբերտ Քոչարյանի այցը Ռուսաստան բեկում մտցնել պատերազմում։ Այս եւ մի շարք այլ հարցեր այդպես էլ մնացին անպատասխան։ Հայրենիք թե իշխանություն, որն է առավել կարևոր։ Այդ հարցին պատասխանեց Անդրանիկ Քոչարյանը։ Նա անդրադառնալով 2 օր առաջ պատերազմի 27-րդ օրը Հայաստանի նախկին վարչապետ Վազգեն Մանուկյանի հայտարարությանը, թե իրավիճակը փրկելու համար պետք է կառավարությունը հրաժարական տա իշխանությունը հանձնելով բանակին, ասել էր, թե ներքին բայրակթարները թուրքականից վտանգավոր են։ Փաստորեն Անդրանիկ Քոչարյանի համոզմամբ հայ զինվորներին սպանող թուրքական բայրակթարները նրա համար գերադասելի են դրության փրկությամբ շահագրգիռ մարդկանցից։ Զարուհի Սահակյան, Երկիրն Այսօր։ Նիկոլ Փաշինյանի Սյունիքի մարզ այցելության ժամանակ տեղի ունեցած միջադեպի գործով 21 մեղադրյալի մասով նախաքննությունն ավարտվել է։ Այս մասին հայտնում է քնչական կոմիտեն, խոսքը վերաբերում է ապրիլի 20-ին Սյունիքի որոշ բնակավայրերում տեղի ունեցածին, երբ ըստ հաղորդագրությունում նշված ձևակերպման հասարակական կարգը կոպիտ կերպով խախտվել էր։ Նիկոլ Փաշինյանի եւ նրա ավտոշարասյան անցնելու ընթացքում փակվել էր նրա ճանապարհը եւ խոչընդոտվել ավտոշարասյան տեղաշարժը։ Քնչական կոմիտեն նաեւ նշում է, որ ձեռքբերված բավարար ապացույցների համակցությամբ համայնքի ղեկավարի տեղակալին եւ շուրնուխ բնակավայրի վարչական ղեկավարին մեղադրանք է առաջադրվել։ 21 անձանց վերաբերյալ մասն անջատվել է առանձին վարույթով։ Նախաքննությունն ավարտվել է եւ քրեական գործը ուղարկվել է դատավարական վերահսկողություն իրականացնող դատախազին։ Հիշեցնենք, որ տվյալ
իրադարձություններից հետո նույն նորը բողոքի ակցիա էր տեղի ունեցել գլխավոր դատախազության շենքի դիմաց։ Ցուցարարները պահանջում էին ազատ արձակել Սյունիքի մարզում տեղի ունեցած բողոքի ակցիաների արդիվ հարուցված քրեական գործով ձերբակալված անձանց։ Ակցիայի մասնակիցներից ոմանք ձվեր են նետել դատախազության շենքի ուղությամբ, ինչից հետո ոստիկանները սկսել են նրանց բերման ենթարկել։ Այս միջադեպով 10 մեղադրյալի ներգրավմամբ քրեական գործի նախաքննությունն ավարտվել է և ուղարկվել դատարան։ Նազելի Բաղդասարյանը վայր է դնում խորհրդարանի պատգամավորի մանդատը։ Հազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարություն է տարածել, մասնավորապես նշելով, որ հրաժարականի հրապարակումից հետո պատգամավորը մեկ շաբաթվա ընթացքում կարող է որոշումը փոխել և հետ վերցնել դիմումը, իսկ եթե հետ չի վերցնում, ապա նրա լիազորությունները դադարեցվում են։ Մամուլում շրջանառվող լուրերի համաձայն քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Նազելի Բաղդասարյանը առաջիկայում կնշանակվի Շիրակի մարզպետի պաշտոնում Հովհաննես Հարությունյանի փոխարեն։ Վերջինի պաշտոնանկության հարցը ակաները քննարկել են դեռ Գյումրու տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններից անմիջապես հետո։ Հայտնի է դարձել, թե երբ կկայանա Գյումրու նոր ընտիրավականու առաջին լիստը, որի ընթացքում էլ պետք է ընտրվի համայնքի նոր ղեկավար։ Նոյեմբերի 1-ին 27-ի ժամը 11:00-ին Գյումրու համայնքապետարանի վարչական շենքի ավականու նիստերի դահլիճում գումարվելու է Գյումրի համայնքի նոր ընտիրավականու առաջին նիստը։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպել է Ատլանտյան խորհուրդ ամերիկյան վերլուծական կենտրոնի անդամների հետ։ Նախքան Հայաստան այցելել է կենտրոնի անդամները եղել են Ադրբեջանում և Վրաստանում, իսկ տարածաշրջանային այցի նպատակն է ուսումնասիրել իրադարձությունը Հարավկովկասյան 3 հանրապետություններում, այդ երկրներում ժողովրդավարության ու ժողովրդավարական ինստիտուտների գործունեությունը, նաև հասկանալ տարածաշրջանային իրողությունների պատճառներն ու հնարավոր զարգացումները։ Հանդիպման մասնակիցները նախագահ Արմեն Սարգսյանին հարցեր են ուղղել Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերջին տարիների զարգացումների ու 44-օրյա պատերազմի, Հայաստանում հետպատերազմյան իրավիճակի, մեր երկրում ժողովրդավարության մակարդակի, նաև ապագային միտված ծրագրերի մասին։ Նախագահ Սարգսյանը մասնավորապես ներկայացրել է Արցախի հարցի էությունը, խոսել 44-օրյա պատերազմի և դրա հետևանքով առաջացած մարդասիրական խնդիրների մասին, արձանագրել է, որ Ադրբեջանը մինչ օրս չի վերադարձնում հայ ռազմագերիներին։ Վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալների համաձայն հունվար-սեպտեմբեր ամիսներին գնաճը կազմել է 8.9%։ Առանձին մթերքների գնաճը անգամ հասնում է 40-ից 50%-ի, պատճառները թեև շատ են, սկսած դոլար-դրամ փոխարժեքից մինչև եղանակային պայմաններ ու արտահանում, բայց երկրի տնտեսության գլխավոր պատասխանատու մտահոգություն է հայտնել, որ տարին ամեն դեպքում ավարտվելու է բարձր գնաճով։ Ալինա Սիմոնյանն է անդրադառնում ստեղծված իրավիճակին։ Կարտոֆիլն է, սոխն է, դե ինչի չէ, գազարը, ասենք թե վարունգը, պամիդորը, լոլիկը հիմա կարող ես և չառնես, բայց մնացածը ամեն ինչն էլ թանկ է։ Անհրաժեշտ բաներն են, իհարկե։ 470-ով այսօր ես առել եմ ծաղկակաղամբը, վաճառում եմ 500 դրամ։ Էդ ինչքան պետք է վաճառեմ այդ 3 գլխից, որ ինձ գումար մնա, շահույթ մնա, ես այսօր կարողանամ ապրեմ, իմ ընտանիքը պահեմ։ Դժգոհ են և գնորդները և վաճառողները, որ մեր երկրում շարունակվում է բարձր գնաճ արձանագրվել։ Սրա մասին վկայում են նաև պաշտոնական թվերը։ Հունվար-սեպտեմբեր ամիսների կտրվածքով գնաճը հասել է 8.9%-ի, սակայն սպառողի վրա ազդեցությունն անհամեմատ է, հատկապես առաջին անհրաժեշտության ապրանքների մասով։ Սննդամթերքի գնաճը միջինը կազմել է 15.4%, իսկ առանձին մթերքների գնաճը հասնում է 40-ից 50%-ի։ Ինչ պետք չի, որ ասենք մեքենան էնժանացել է, թանկացել է կամ չգիտեմ ինչ եղել։ Առաջին անհրաժեշտության սննդամթերքը ժողովրդին դա է հետաքրքրում։ Այն 50 դրամանոց ձուն արդեն դարել է 100 դրամ։ Բոլոր տեղերը, այ հիմա այս րոպեին այս թիվն է, գնում ես վաղ, գալիս ես ուրիշ թիվի։ Ու իրանք շատ ուրախ են ավելացնողները և շատ հպարտ։ Կարաքն է, մսամթերքն է, կատնամթերքն է, որը որ առաջի անհրաժեշտությանը անկախ նրանից ինչ ապրելակերպ ունի, հաստատ անհրաժեշտ ապրանքներ են։ Ամեն օր մտնում ես նույն բան առնելուց, արդեն ավելացել է գինը։ Դե հիմա 10,000 եթե գրպանդ լինի, մի քանի բան կառնես, սոված կմնաս, կամ մնացած բաները չես կարա առնես։ Ես ընդհանրապես ես չեմ առնում, տիկինն առնում ամեն ինչ է, ձեթ, բանա, բայց գիտեմ, որ նվնվալով առնում։ Մեզ երկրում հակառակն է, քանզի աշխատավարձները բարձրացնեն, գները ցածրացնեն, հակառակն են, արի աշխատավարձներն են ցածրացրել, գներն են բարձրացրել։ Բոլորի մեջ է շատ է,
Ատենց մի բանջար եղեն չկա, որ քիչ լինի։ Բոլորը կրկնակի, հատկապես կարտոշկին։ Սխտորն է շատ թանկ տեղական էս տարի, 2000-ով սխտոր են գարնում։ Երբ քաղաքացիները խոսում են բանջարեղենի եւ հատկապես կանաչու ու սող սխտորի մասին, չհիշել Փաշինյանի հայտնի ելույթը, դեռ մինչ վարչապետ դառնալը անհնար է։ Ո՞նը կարակը թանկացել է, ժողովուրդ ջան։ Խառը կանաչի կերեք, ի՞նչ ա եղել որ։ Կենտրոնական բանկի նախագահն ասեց, որ գիտությունը պարզել է, որ կարակը օգտակար է, բայց գիտությունը գիտեք երբ է պարզել, որ խառը կանաչին օգտակար է։ Գիտեք ինչ վիտամիններ կան մեջը, ինչ հատկանիշներ կան մեջը։ Ինչ ա եղել։ Բանը կարը միս թանկացել է, կանաց սող կերեք։ Գիտեք ինչ օգտակար է կանաց սողը, չէ լուրջ առանց կատակի։ Որևէ մեկը կասկածի տակ դնում է կանաց սողի օգտակարությունը, կամ խոզի միսը թանկացել է, այս սխտոր կերեք, այդ ձեր ցավը տանեմ, ինչ է խառնվել իրար։ Էկոնոմիկայի նախարարը խորհրդալու փոխարեն, թե ինչ ուտել, փորձում է արդարանալ, նշելով, որ գնաճը խրժվում է իրենց արած աշխատանքի մեծ մասը։ Իսկ անդրադառնալով կարտոֆիլին, որը 1 տարի առաջվա համեմատ թանկացել է մոտ 66.7%-ով, Վահան Քերոբյանը թեև մտահոգիչ է համարում, բայց նաև հպարտանում է։ Կարելի ասել, կարտոֆիլի արտահանման ռեկորդ ենք խփել, 30,000 տոննա կարտոֆիլը արդեն արտահանվել Հայաստանից, այսպիսի թիվը երբևիցե չի եղել։ Այո, անկախ Հայաստանի պատմության ընթացքում։ Այո, արտահանել ենք, դա առաջի դեպքը չի։ Դա սովորական երևույթ է։ Վերջին 10-20 տարում Հայաստանը մեծականը կարտոֆիլ արտահանել, եւ Վրաստան, եւ Ռուսաստան։ Հիմա որ այս տարին 30,000 տոննա է, դա իր քիչ էլի կավելան։ Չնայած որ արդեն մեր ներքին շուկային ենք խփում։ Ինչի համար ենք խփում ներքին շուկային, որտեւ այնինչ որ արեց կառավարությունը ֆերմերների գլխին, այդ արհեստական երաշտը ստեղծելով, եւ այսօր ոչ մեկ դեռ պատասխան չի տալի դրա համար։ Հրաչ Բերբերյանն էլ նշում է, որ մենք կարտոֆիլի 50-ից 100,000 արտահանման պոտենցիալ ունեցող երկիր ենք, իսկ այս տարի ստեղծված իրավիճակը նրա կարծիքով արհեստական երաշտի պատճառով է։ Իհարկե կառավարությունը պետք է այնպես անի, որ կարտոֆիլի չափից ավելի մեծ արտահանումը տեղական շուկայում շեշտակի գնաճի պատճառ չդառնար, բայց փորձագետի կարծիքով արտահանումը նվազեցնելն է սխալ կլինի։ 250 առնում եմ, 300-270 ծախում եմ։ Իսկ այն տարի օրինակ 100-130-150 էր կարտոշկեն։ Կրկնակի է դարձած։ Կարտոլն 300-250, ինչ էր որ 50-ով 100-ի կառնա։ Հետո ովսպես մոտը չէ ցույց տայի։ Ըստ Ագրարագյուղացիական միավորման նախագահի ընդհանուր գնաճի պատճառն էլ դոլար-դրամ փոխարժեքն է։ Առաջինը դա էր։ Հիմա տեսեք, հետեքը բայց Հայաստանում զարմանալի բան է կատարում։ Հետագալի մեզ գներեն մնում նույնն է։ Երեք օր ասենք թե միջազգային բորսայում բենզինի գները պակասեցին Անգլիայում, բայց մեզուտ գնալով ավելանում են։ Չկա այդ տատեսական լծակները, չկա որ, այսինքն կա, ուղղակի չեն կերարում մարդիկ, ամեն մեկը տակուտի իրենց տեղը նստել են, երևի սրանց այս կառավարությամբ հարմարվող կառավարություն չեն ունեցել։ Գնաճը եւ դրա ազդեցությունը մարդկանց կյանքում մեղմելու համար Բերբերյանի կարծիքով անհրաժեշտ են համալիր լուծումներ։ Աննա Սիմոնյան, Կարեն Պետրոսյան, Արթուր Տոնոյան, Երկիրն Այսօր։ Կորնիձորի բնակչին պատկանող 106 ոչխարներին ադրբեջանցիները վերադարձրել են։ Տեղ համայնքի ղեկավարի աշխատակազմից հայտնել են, որ համայնքի ղեկավարի սահմանապահ զորքերի ուղեկալի պետի եւ ռուսական սահմանապահ զորքերի ձեռնարկած համակարգված և նպատակային գործողությունների արդյունքում հակառակորդը հետ է վերադարձրել հոկտեմբերի 22-ին Կորնիձորի բնակչին պատկանող ոչխարները։ Թողարկումը շարունակենք անցած ժամերին տեղի ունեցած ավտոպատահարների և հանցագործությունների մասին լուրերով։ Ողբերգական ավտովթարը տեղի ունեցել Արարատի մարզում Երևան-Մեղրի ավտոճանապարհին 80-րդ կիլոմետրի հատվածում Տիգրանաշենի ոլորաններում Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերի բեռնատարը դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և մոտ 150 մետր գլորվել ձորը, ինչի հետևանքով կա 1 զոհ և 1 վիրավոր։ Ավազակային հարցակում է տեղի ունեցել Հրազենի կիրառմամբ Լոռու մարզում։ Երկու դիմակավորված և զինված անձ մուտք են գործել Զգագիշ Շամչյանի տեղեկությունների կոչումով ոստիկանության փոխգնդապետ, նախկինում ոստիկանության Տաշիրի բաժնի պետի օպերատիվ գծով տեղակալ Օթարի Նաբոևին պատկանող տուն։ Կնոջից գումար ու ոսկի պահանջել, ապա ստանալով բացասական պատասխան, հարվածել տանտիրուհուն, կրակել տուն վերադարձող որդու ուղությամբ, որը անգիտակից վիճակում տեղափոխվել է հիվանդանոց, որից հետո հանցագործները դիմել են փախուստի։
Իրավապահները պարզել են մեկի ինքնությունը, նա նախկինում դատապարտված է եղել։ Երևանում կրկին վիճաբանությունը հրազենի կիրառման է հասել, եւս մեկ դեպք էլ արձանագրվել է հոկտեմբերի 28-ի երեկոյան Արցախի Պողոտային վիճաբանությունը տեղի ունեցել երկու երիտասարդի միջև։ Նրանցից մեկը իր մոտ եղած օդաճնշիչ ատրճանակով մի քանի անգամ կրակել է մյուսի ոտքերին։ Էրեբունի բժշկական կենտրոն տեղափոխված 20-ամյա Ժորայի կյանքը բժիշկներին հաջողվել է փրկել։ Ողբերգական երկով ավտոպատահար էլ տեղի է ունեցել Արագածոտնի մարզում։ Մարգարյա Վանաձոր ավտոճանապարհին 38-ամյա Հարություն Սարգսյանի վարած ՎԱԶ 2106 մակնիշի ավտոմեքենայով վրաերթի են ենթարկվել տղամարդ և կին հետյոտներ։ Վարորդը փախստի չի դիմել։ Կին հետյոտն տեղում մահացել է, իսկ տղամարդը տեղափոխվել է ապարան բժշկական կենտրոն։ Շմոլ գազից թունավորման կասկածանքով Մուրացյան համալսարանական հիվանդանոց է տեղափոխվել 5 անչափահաս, 3 ամսական, 4, 8, 11 և 15 տարեկան երեխաներ։ Այս մասին Facebook-յան իր էջում գրառմամբ հայտնել է Երևանի պետական բժշկական համալսարանի աշխատակազմի ղեկավար Շուշան Դանիելյանը։ 5 անչափահաս երեխաների վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Մեր երկրում համաճարակի թվերն են շարունակաճում, նախորդային արձանագրված մահերի թիվն է մեծ եղել։ Ըստ պաշտոնական տվյալի կորոնավիրուսի առաջացրած հիվանդությունների հետևանքով մեկ օրում 43 մարդ է մահացել, այդ թվում 1 ամսական երեխա։ Շարունակաճում է վարակակիրների ընթացիկ թիվը։ Ներկայում մեր հանրապետությունում որպես վարակակիր հաշվառված է 31,090 մարդ։ Նախորդային կատարված 18,141 տեստավորմամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2,096 նոր դեպք։ Միաժամանակ բժիշկները հաստատել են նախկինում վարակվածներից 1,298-ի առողջացումը։ Իդեպ Մուրացյան համալսարանական հիվանդանոցում հոսպիտալացված է կորոնավիրուսով հիվանդ 17 երեխա, երկուսի վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Ֆեյսբուքյան իր էջում գրել է Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը։ Արցախի հանրապետությունում էլ նախորդային կատարված 175 տեստավորման արդյունքում կորոնավիրուսային հիվանդության 85 նոր դեպք է գրանցվել։ Այս պահին ստացիոնար բուժում է ստանում 164 վարակակիր։ Արցախում էլ հիվանդության հետևանքով 2 մահվան դեպք է արձանագրվել։ Իդեպ Հայաստանում Նիդերլանդների դեսպանատնից տեղեկանում ենք, որ հոկտեմբերի 29-ից մեր երկիրը շատ բարձր ռիսկի գոտու երկրների շարքում է դասվել։ Ուստի Հայաստանից Նիդերլանդներ մեկնելու նոր կանոններ են սահմանվել։ Որոշ մարդկանց համար գործում է եվրոպական մուտքի արգելք, թույլ չտալով նրանց մեկնել Եվրամիություն կամ Շենգեն գոտու տարածք։ Նիդերլանդներ մուտքը թույլատրվում է, եթե ուղևորության նպատակը համապատասխանում է բացառություն համարվող չափանիշներին։ Կորոնավիրուսային համավարակը հեռու է ավարտվելուց։ Ժնևում կայացած ճեպազրույցում առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրենը հայտնել է, որ աշխարհում COVID-19-ից վարակվածների ու մահվան դեպքերի թիվը 2 ամսվա ընթացքում առաջին անգամ ավելացել է։ Նա կարծում է, որ վարակը տարածվում է, քանի որ պահպանվում է համավարակի դեմ պայքարի գործիքներին, այսինքն թեստերին ու պատվաստանյութերին, տարբեր երկրների և տարածաշրջանների հասանելիության անհավասարությունը։ Այդ կարիքների համար առողջապահության համաշխարհային կազմակերպությանն անհրաժեշտ է ավելի քան 23 միլիարդ դոլար։ Ռուսաստանը Եվրամիության երկրներում էներգետիկ ճգնաժամ չի հրահրել, բայց եւ ոչինչ չի ձեռնարկել այն մեղմելու համար։ Նման կարծիք է հայտնել Միացյալ Նահանգների Պետքարտուղարության էներգետիկ անվտանգության հարցերով ներկայացուցիչ Ամոս Հոխշտեյնը։ Այսինքն ըստ ամերիկյան կողմի Ռուսաստանի ներգրավվածությունը այս հարցում զուտ այնքանով է, որ այդ երկիրը չի օգնել Եվրոպային հաղթահարել խնդիրը։ Ուսա այն դեպքում, երբ վերջին օրերին Եվրոպայի տարբեր երկրներից հայտարարություններ են հնչում, թե Մոսկվան ռուսական գազի պահանջարկը օգտագործում է եվրոպական կառավարությունների վրա քաղաքական ճնշման համար։ Անգամ երբ հայտնի դարձավ, որ օրինակ Մոլդովայում գազի դեֆիցիտը, Բրյուսելից հայտարարել էին, թե Ռուսաստանը գազը օգտագործում է որպես զենք։ Մոսկվան հերքում է այս մեղադրանքները եւ այս ֆոնին հայտարարում, թե կարող է հաջորդ ամիս Եվրոպա ավելի շատ գազ ուղարկել։ Նախորդ սոցցանցերում լայն քննարկման առիթ է տվել լուրը, որ Facebook ընկերությունը խոշոր ռեբրենդինգի շրջանակում փոխում է իր անունն ու այսուհետ կոչվի Meta։ Նոր անունը արդեն հուշում է, որ ընկերությունը իր ուշադրությունը կենտրոնացնելու է Meta տիեզերքի վրա, որտեղ մարդը կհրաժարվի էկրաններից ու կզգա վիրտուալ իրականության մեջ գտնվելու էֆեկտը, հայտարարել է ընկերության հիմնադիրը։ Մարկ Ցուկերբերգի խոսքով այսպես կոչված Meta տիեզերքը կներկայանա online-ված հնարավորություններով, հնարավոր կլինի շփվել ընկերների հետ, կազմակերպել գործնական հանդիպումներ, գնումներ կատարել, համերգներ գնալ։ Ամեն դեպքում Ցուկերբերգը հստակեցրել է, որ ռեբրենդինգի պատճառով ընկերությանը պատկանող ծառայությունների անվանումները չեն փոխվի։ Բացի աշխարհի ամենամեծ սոցիալական ցանցից Facebook-ից, նրան են պատկանում Messenger-ը, WhatsApp-ը և Instagram-ը։
27 նոյեմբերի 1-ից մեր երկրի որոշ բնակավայրերում էլեկտրամատակարարումն է որոշ ժամերի դադարեցվելու։ Դրա մասին ծանոթացում է էլեկտրամատակարարող ընկերությունը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ նոյեմբերի 1-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը. Երևան քաղաքում 11:00-ից 17:00 ավանի 5-րդ, 6-րդ փողոցների սեփական տներ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Օրբելի փողոց 33 շենք, Օրբելի փողոց 37-ից 39, Երզենկյան փողոց 26-ից 61 սեփական տներ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Սարմի փողոց, Ավանեսո առաջին փողոց 2, 4, 6, 7, 7 կոտորակ 1, 7 կոտորակ 2, 8 կոտորակ 1, 8 կոտորակ 3, 16, 18, 20, 22, 24, 26 շենքեր և հանրային բաժանորդներ, Ավանեսովի երկրորդ փողոց 4, 6, 8, 8 կոտորակ 1, 42, 4-րդ փողոց 1, 3, 5 շենքեր, Նոր Արեշ 2-րդ փողոց 42, 34-րդ փողոց 4, 6, 8, 8 կոտորակ 1, 125 կոտորակ 3, 35-րդ փողոց 127 կոտորակ 1, 127 կոտորակ 2, 127 կոտորակ 3 բնակելի շենքեր, 37-րդ փողոց 125-ից 135 սեփական տներ, 41-րդ փողոց 2-ից 17, 68-ից 149 սեփական տներ և 12-14 բնակելի շենքեր, Դաշտենցի 4 շենք, Արարատի մարզում 10:30-ից 14:30 Արտաշատ քաղաք Աղայան փողոց մասնակի 10:30-ից 16:00 Արտաշատ քաղաք Թորոմոնյան փողոց մասնակի Կոտայքի մարզում 11:00-ից 17:00 Ջրվեժի Ա թաղամաս Ձորախփյուրի ամառանոցներ Գեղաշեն Գառնի Կոտայք գյուղեր մասնակի Վերին պտղնի առաջին, երկրորդ, երրորդ Ներքին պտղնի երկրորդ, երրորդ, չորրորդ, 5-րդ փողոցներ Սպառած էլեկտրաէներգիայի անջատումների ձեր իրավունքներին կամ պարտականություններին վերաբերող, ինչպես նաև այլ հարցերի առնչությամբ կարող եք զանգահարել 180 և 08000 080 շորջօրյա գործող հեռախոսահամարներով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Լրատվությանը շարունակեք հետևել Երկիր Մեդիա.am-ում, Facebook-ի ու Telegram-ի մերեջերում։ Առողջություն ու խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։